գեղեցիկ է եւ ժպտալու շատ առիթներ կան։ Սա ասել է Marilyn Monroe, իսկ ես Marilyn-ի կարծիքը կիսում եմ յուրաքանչյուր օր։ Բարի լույս, բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ, ATV-ի հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը սկսված է։ Մենք այսօր խոսելու ենք ժպիտից, փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի ձեր օրը լինի ժպիտներով, սկսպի առավոտը ժպիտներով եւ ամբողջ օրը շարունակվի ժպիտներով։ Իդեպ ժպիտի հետ կապված հարգելի հեռուստադիտողներ, ինչու որոշեցի այսօր հատկապես խոսել ժպիտից, որովհետեւ ինձ համար շատ տարօրինակ ինֆորմացիա է ընթերցել եւ այսպիսի հետաքրքիր փաստ կա, որ Կանադայում բնակվող Քրիստիան Թեսը, նա կին է եւ իր կյանքի վերջին 40 տարվա ընթացքում ընդհանրապես չի ժպտացել եւ սա եղել է նրա որոշումը երիտասարդ մնալու համար եւ դեմքին կնճիռներ չունենալու համար, այսպիսի տարբերակ է իր համար ընտրել Քրիստիանը եւ այսօր էլ խոստովանում է, որ իր տարբերակը շատ ավելի լավն է, քան ժամանակակից բոտոքսները եւ այլն։ Այսպիսով նա որոշել է իր ողջ կյանքի ընթացքում չժպտալ եւ նա անկեղծ խոստովանել է, որ նույնիսկ երեխայի ծնունդը եւ իր ամուսնությունը չեն ստիպել իրեն ժպտալ։ Ես ուղղակի չեմ կարող պատկերացնել այս կնոջը, ոչ մի կերպ չեմ կարողանում պատկերացնել, ինչպես կարելի է գոնե օրվա մեջ մի քանի անգամ չժպտալ, ուր մնաց 40 տարի ընդհանրապես չժպտալ։ Ես նախընտրում եմ շատ-շատ կնճիռներ ունենալ, բայց ժպտալ յուրաքանչյուր օր, հարգելի հեռուստադիտողներ, մանավանդ եթե լինեն շատ ժպտալու առիթներ։ Եվ նաև ցանկանում եմ մի քանի հետաքրքիր փաստեր առանձնացնել ժպիտի մասին։ Անգամ ստիպված ժպիտը կարող է բարձրացնել ձեր տրամադրությունը։ Հոգեբանները վստահեցնում են, որ եթե մարդը ստիպում է ինքն իրեն ժպտալ, նրա տրամադրությունը ինքնըստինքյան բարձրանում է։ Ես իհարկե հոգեբանների այս վերլուծությանը դեռ ծանոթ չլինելով, միշտ ասում եմ, եկեք փորձենք փնտրել ժպտալու առիթներ, եթե դրանք նույնիսկ շատ քիչ են մնացել, այսինքն փաստորեն շատ նաև գիտականորեն եւ հոգեբանների կողմից ապացուցված տարբերակ է, եթե նույնիսկ չունենք տրամադրություն եւ ինքներս մեզ ստիպում ենք ժպտալ, այն սկզբից մի փոքր անկեղծ չի լինում, բայց հետո արդեն դառնում է անկեղծ ժպիտ։ Լավ տարբերակ է։ Ժպիտն ամրացնում է իմունային համակարգը, այն ունակ է լավացնել մարդու ոչ միայն հոգևոր, այլև ֆիզիկական վիճակը, քանի որ ժպտալու ընթացքում մարմնի մկանների լարվածությունը թույլանում է։ Եվս մեկ տարբերակ, եւս մեկ առիթ, եւս մեկ պատճառ ժպտալու համար։ Իմունային համակարգը ամրացնում է ժպիտը։ Ժպիտը նվազեցնում է սթրեսը։ Կյանքի դժվարություններին մենք կարող ենք հակադրել միայն մեր բարձր տրամադրությամբ եւ լավատեսությամբ։ Հրաշալի խոսքեր են, պետք է ֆիքսել եւ առաջնորդվել։ Ավելի հեշտ է ժպտալ, քան խոժոր հայացք ընդունել, քանի որ վերջինիս պարագայում ավելի շատ դեմքի մկաններ ենք ստիպված աշխատեցնել։ Այս դեմքեր ընդունելու համար իսկապես որ շատ դեմքի մկան է պետք աշխատեցնել։ Քրիստիանի ներկարեր էր խորհրդալով վերջին 40 տարում չի ժպտացել, պաստորին ավելի լավ է ժպտավալ, ավելի հեշտ է, ավելի թեթև է, ավելի լավ է։ Ահա, ժպիտը երջանկության ունիվերսալ նշան է, ինչ որ հաճելի բանի հանդիպելիս միշտ ժպտում ենք, քանի որ այն բարձր տրամադրության նշան է։ Սա իհարկե արդեն բոլորս գիտենք։ Աշխատավայրում, ինձ համար եւս մեկ հետաքրքիր փաստ, փաստորեն ապացուցվել է, որ աշխատավայրում ավելի քիչ ենք ժպտում, քան տանը 30%-ով, բայց ես մի փոքր համաձայն չեմ այս կարծիքի հետ, որովհետեւ իմ օրինակից ելնելով ես աշխատավայրում էլ ավելի շատ եմ ժպտում, միգուցե իմ աշխատանքից է սա կախված նաեւ և նաև իմ գործընկերներից, բայց այսպիսի ապացուցում կա, որ աշխատավարում ավելի քիչ են ժպտում։ Մի խոսքով ես այնքան էլ համակարծիք չեմ այս մի կետի հետ։ Գնացինք առաջ։ Երեխաները ծնվում են արդեն ժպտալու ունակությամբ, նորածինները միանգամից շատ հեշտությամբ են սկսում ժպտալ։ Կարծում եմ բոլոր նրանք, ովքեր մայրացել են, ովքեր ունեն փոքրիկ, նկատել են, որ հենց առաջին օրերից փոքրիկները սկսում են ժպտալ եւ այդ առաջին ժպիտները այնպիսի ոգևորություն են առաջացնում ընտանիքի անդամների մոտ, որ ուղղակի բարերով եւ խոսքերով նկարագրելու չէ։ Չնայած սկզբում ասում են, որ երեխաները այդ տարիքում դեռ նորածին երեխաները չեն հասկանում, ուղղակի դա միմիկա է, բայց այնուամենայնիվ փաստորեն հենց փոքրիկները ծնված օրվանից ունեն այդ ունակությունը ժպտալու, ինչը շատ հաճելի լիե։ Իդեպ կանայք ավելի հաճախ են ժպտում, քան տղամարդիկ։
չգիտեմ, տղամարդկանց որ տոկոսը կհամաձայնի այս կետի հետ, բայց այդպես են ասում. Ամեն դեպքում տղամարդիկ կարող են էլ ավելի շատ ժպտալ եւ ապացուցել, որ իրանք էլ պակաս շատ չեն ժպտում, քան կանայքը։ Գոյություն ունի ժպիտի 19 ձև։ Սան Ֆրանցիսկոյի գիտական լաբորատորիայի աշխատակիցները նույնականացրել են ժպիտի 19 տեսակ, որոնք դասակարգել են երկու խմբի մեջ. Սոցիալական ժպիտ եւ սրտան ժպիտ։ Ահա, այսինքն ժպիտ, երբ ստիպված ես այդ պահին ժպտալ կամ պետք է որ ժպտաս, կանոններն այդպիսին են, սա հենց սոցիալական ժպիտի մասին է խոսքը, եւ սրտան ժպիտ, երբ յուրաքանչյուրս կարող ենք մեզ թույլ տալ, եթե ինչ-որ շատ ուրախալի նորություն ենք լսում, հետաքրքիր մարդկանց հետ եք շփվում եւ այլն։ Մի խոսքով, հարգելի հեռուստադիտողներ, ասածս ինչ է, պետք է շատ ժպտալ, անկեղծ ժպտալ, նույնիսկ եթե տրամադրություն չունենք, ժպտում ենք եւ ժպիտը քիչ-քիչ վերածվում է անկեղծ ժպիտի։ Այսօր երկու ժամ շարունակ լինելու ենք միասին հետաքրքիր հյուրերով, շատ համեղ աղանդեր եմ որոշել պատրաստել խոհանոցում, հուսով եմ կստացվի, ինչու եմ հուսով կստացվի, որովհետեւ էլի առաջին անգամ եմ փորձելու, ինձ կխրախուսեք, որպեսզի ստացվի, բաղադրատոմսը պայման տեղադրելու եմ առաջին ծրագրի մեր սոցիալական էջերում։ Ձեզ մնում է միայն հայատար հավաքել առաջին ծրագիր, հավանություն տալ մեր էջերին եւ այնտեղ գտնել լուսանկարը, ներքևի հատվածում արդեն բաղադրությունը ինչ է անհրաժեշտ լինելու այսօրվա աղանդերի պատրաստման համար եւ ընդհանրապես ցանկացած ուտեստի, աղանդերի, թխուկի, աղցանի, որոնք պատրաստվում են առաջին ծրագրի շրջանակներում։ Դե ինչ բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, Արտակ այլևս թաղավարում է, բարի լույս իմ շատ սիրելի գործընկեր, ինչպես ես։ Բարի լույս Արտակ, շնորհակալ եմ, լավ եմ, լավ է, որ երկուս էլ ժպտում են, կարծում եմ մեր հեռուստադիտողներից շատերը այսօր հենց ժպիտի թեման են բարձրացրել, հետաքրքիր փաստեր նշեցի ժպիտի մասին եւ խորհուրդ տվեցի բոլորիս առավոտը սկսենք ժպիտով եւ շատ կարեւոր փաստ առանձնացրեցինք, որ եթե նույնիսկ սկզբում ժպիտը անկեղծ չի լինում, այսինքն տրամադրություն չես ունենում ժպտալու, բայց ինքդ քեզ ստիպում ես ժպտալ, այն քիչ հետո դառնում է անկեղծ, այնպես որ ամեն պարագայում պետք է ժպտալ։ Ինչ ես կարծում, կիսում ես միանշանակ կիսում եմ այդ կարծիքը, եթե ցանկություն կա լավ լինելու, բարի լինելու, ժպտալու, անգամ եթե այդ պահին մի քիչ այդքան էլ չի ստացում, ամենակարևորը ինչ որ գործողության սկիզբն է, որ սկսում ես ինչ որ մի բան անել, չէ՞ որ մեր մտքերը իրականության դառնալու այսպես ասած հնարավորություն ունեն, այո, եւ ամենակարևոր բանը որ պետք է անել, պետք է մտածել լավ բաների մասին եւ դրանք կիրագործվեն, կիրականանան, քանի որ մատերիա դառնալու հնարավորություն ունեն մեր մտքերը, այնպես որ ժպտացեք հաճախ, փորձեք ժպտալ, ուզեք բարի լինել։ Դա է հաջողության գրավականը այս դեպքում։ Իհարկե, ինձ ժպիտ է պարգևում մեր շատ սիրելի գործընկեր Գլովան, երբ ես որևէ բան եմ ցանկանում առաքել եւ մեր շատ սիրելի Գլովոյի աշխատակիցները ինձ որևէ անգամ չեն նյարդայնացնում, առավելագույնը 30 րոպեների ընթացքում պատվերը հասցնում են տեղ։ Հարգելի հեռուստադիտողներ, հավելվածը ներբեռնում ենք առաջին պատվերն անվճար է, իսկ եթե հրավիրում ենք մեր ընկերներին, օգտվում ենք շատ ու շատ ակցիաներից, սրա մասին արդեն բազմիցս խոսվել է եւ բոլորը գիտեն, եւ հարկեմ համարում եւս մեկ անգամ նշել, որ դեռ 1 տարի առաջ, երբ Գլովոն մուտքեր գործում հայաստանյան շուկա, հենց այս խնդիրներ իր արչեւ դրել, առաքումներ անել առավելագույնը 30 րոպեների ընթացքում։ Այսօր Գլովոն գործում է ոչ միայն Երևանում, այլև Գյումրիում եւ Վանաձորում, օգտվում ենք բոլորս, խնայում ենք մեր նյարդերն ու ժամանակը։ Դե ես էլ պետք է հիշեցնեմ ջրի մասին եւ ճիշտ ջրի մասին, ճիշտ ջրի ընտրության մասին, այնպես որ առողջության գրավականն է ջրի ճիշտ չափաբաժինը։ Իր բաղադրիչների շնորհիվ ֆիթ ջուրը ապահովում է ընտանիքի բոլոր անդամների իմունային համակարգի ամրապնդումը, բարելավում է առողջությունը։ Ֆիթ ջուրը նախքան շշալցումն անցնում է 6 տեսակի ֆիլտրացում, առողջությունը բարելավելու հետ մեկտեղ ֆիթ ջուրը դրական է անդրադառնում գիշերային քնի վրա, այնպես որ օգտագործեք ֆիթ ջուրը, կլինեք միշտ առողջ, ձեր երեխաներին նույնպես կարող եք տալ ֆիթ ջուր, քանի որ իմունային համակարգը բարելավում է, այնպես որ ֆիթ ջուր կարող եք գտնել գրեթե բոլոր խանութներում։
Այո, իսկապես շատ ջուր խմենք օրվա ընթացքում եւ լինենք էլ ավելի երիտասարդ, էլ ավելի առողջ, էլ ավելի այսպես ուժեղ, ամուր իմունային համակարգով։ Այս պայն հարգելի հեռուստադիտողներ, գովաստ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը արդեն խոհանոցից։ Իմ ամենասիրելի երգչուհիներից Ադելն էր մեր եթերում, հարգելի հեռուստադիտողներ, ես արդեն խոհանոցում եմ եւ պատրաստվում եմ թվարկել այն բաղադրիչները, որոնք անհրաժեշտ են այսօրվա համեղ հաղանդերի պատրաստման համար։ Նրբաբլիթներ ենք պատրաստելու, քաղցր, բլինի, բլինչիկներ, ինչպես որ սիրում եք եւ հաճախ օգտագործում եք, այնպես էլ կարող եք օգտագործել հիմա։ Մեզ անհրաժեշտ է երկու ձու, հարգելի հեռուստադիտողներ, անհրաժեշտ է կաթ, ալյուր, ջուր, ձետ, վանիլին, մի փոքր աղ, կաթնաշոր, գետնանուշի կարագ, ցանկացած ընկույս, որ դուք կնախընտրեք, եւ ցանկացած միրգ, այս դեպքում ինձ մոտ ելակ եւ կիվի է։ Ինչ ենք անում առաջին հերթին, առաջին հերթին ձուն կոտրում ենք եւ ավելացնում մի փոքր հարմար խորը տարայի մեջ։ Ահա։ Հիմա ես էլ պետք է հերթականությունը հիշեմ։ Այստեղ ավելացնում ենք 1 փոքր գտալ աղ, մի փոքր վանիլին, էլի գտալի ծայրով, որպեսզի շատ չլինի, քանի որ երբ որ վանիլինը շատ է լինում, այս դեպքում խնդիր ենք ունենում դառնության հետ կապված։ Ավելացնում ենք մոտավորապես 1 թեյի գտալ ձետ, ահա, բավական է։ Ավելացնում ենք կես բաժակ կաթ, այստեղ ինձ մոտ 1 բաժակ է, մի փոքր կթողնենք, եւ ավելացնում ենք ջուր, 1 բաժակ ջուր, վերջ։ Այս բոլոր բաղադրիչները պետք է լավ հարել։ Կարծես թե մեզ չի խանգարում հարիչի ձայնը, այնպես որ հանգիստ կարող ենք շփվել այս ընթացքում։ Կարող եք նույնիսկ հարիչով չհարել, փայտի օգնությամբ, փայտե գտալի եւ այլն, ինչ որ տանը հարմար ունեք, այդ ամենի միջոցով էլ կարելի է հարել եւ վերջ։ Շատ էլ պետք չէ հարել։ Ահա։ Այստեղ մնում է ավելացնել ալյուրը, 1 բաժակ ալյուր ենք ավելացնելու եւ փայտե գտալի օգնությամբ, ինչպես արդեն նշեցի, բոլոր բաղադրիչները խառնում ենք իրար։ Հարիչը մեզ կարծես թե այլևս անհրաժեշտ չէ, կամ միգուցե դեռ անհրաժեշտ էր, լավ, հիմա կհասկանամ արդեն։ Միգուցե ալյուրն էլ էր պետք հարիչով, այո, ինձ թվում է ալյուրն էլ հարիչով կանցկացնեմ, մի փոքր փայտի գտալով խառնելուց հետո։ Եվ սա դեռ ամենը չէ, հարգելի հեռուստադիտողներ, ամենակարևորը եւ ամենաբարդը դեռ առջևում է, ինչպես արդեն նշեցի, ես առաջին անգամ եմ պատրաստելու այս բլիթները եւ մեծ հույս ունեմ, որ ստացվելու է, իսկ միայն խառնելով չէ բլիթները, պետք է լավ ստացվի, թավան տակացնելու ենք եւ փորձելու հետաքրքիր գեղեցիկ բլիթներ։ Իսկ ինչի համար են անհրաժեշտ մյուս բաղադրիչները, կարծում եմ արդեն ենթադրեցինք ինչի համար են անհրաժեշտ, անհրաժեշտ է, տեսնեմ լավ ստացվեց, չէ, անհրաժեշտ է միջուկի համար, ով ինչպես ցանկանում է, նախընտրում է այդ տարբերակով էլ միջուկ պատրաստելու է, կամ գետնանուշով եւ ընդեղենով, այս դեպքում ինձ մոտ ընկույզ է, կամ կաթնաշորով եւ մրգերով, ես վերցրել եմ ելակ եւ կիվի, ցանկացած միրգ, բանան, ամեն ինչ կարող եք օգտագործել, եւ իհարկե նաեւ այս բլիթները կարող եք ոչ միայն քաղցր տարբերակով պատրաստել, այլև մսային ինչ որ միջուկով կամ սնկով միջուկով, մի խոսքով ունիվերսալ է, այնպես որ կարող եք պատրաստել, փորձել։ Ահա, հարիչով ամեն դեպքում ավելի հեշտ է եւ ավելի լավ են խառնվում բոլոր բաղադրիչները,
Այնպես որ հարիքի օգնությամբ, այո, կհարեմ այս բաղադրիչները, որպեսզի ստանանք միասեռ զանգված։ Եվ արգելի հեռուստադիտողներ, սիրով յուրաքանչյուր օր հիշեցնում եմ, որ մեր հաղորդման առաջին ծրագրի խոհանոցում պատրաստվող բոլոր ուտեստների, աղցանների, աղանդերի թարմ, համեղ մթերքները մեզ տրամադրում է մեր գործընկերը Մոշ Սուպերմարկետը, որը գտնվում է Բեկնազարյան 38 կոտորակ 1 հասցեում։ Մոշ օրինակելի սպասարկում, օգտվեք և հաստատ չեք փոշմանի մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Կարծես թե այստեղ պատրաստ գնացի կադրով մտա Մոշ Սուպերմարկետի մեջ և հետո նկատեցի, կարծես թե պատրաստ է արդեն այստեղ ամեն ինչ և մնում է հասկանալ, ստացվում է, թե չի ստացվում։ Հիմա ես չգիտեմ, այստեղ կարելի է մի փոքր ձեթ ավելացնել, կարելի է չավելացնել, հիմա առաջին տարբերակը կանենք առանց ձեթի, կտեսնենք, եթե լավ ստացվի, կանենք առանց ձեթի, եթե վատ ստացվի, կանենք ձեթով, շատ հեշտ և պարզ, այսպես էքսպերիմենտ։ Տեղադրեմ նաև այստեղ հարմար ավելի ապսե, որպիսի վրան հուսով եմ ստացված բլիցներն ենք տեղափոխելու և սպասենք մի փոքր թավան տաքանա։ Իդեպ միջուկի հետ կապված որև է բարդություններ չկան, եթե կա գետնանուշի կարակ և կա ընկույս, պարզապես մնում է գետնանուշի կարակը կսել բլիթի վրա և ընկույսը կտրատած ավելացնել։ Եթե հատապտուղներով և կատնաշորով ենք պատրաստում, կատնաշորն եք մանրացնելու, կտրատած ելակը, կիվին, մի փոքր նույնիսկ կարող ենք այնտեղ շաքարավազ, մեղր ավելացնել, մուրաբայով է կարելի պատրաստել, մի խոսքով ինչ որ ձեր մտքով անցնում է, ինչ մթերք որ տանը ունեք։ Ինչ ես կարծում, Տիկո, արդեն լավ է, թավան տաք է, նորմալ է, մի քիչ էլ սպասենք, հաշվենք միջև 10-ը և արդեն ավելացնենք այստեղ այս հրաշքը, որը ես մեծ հույս ունեմ կարդարացնի իմ սպասումները։ 10-ը հաշվով հաշվեցինք մտքում և հիմա կավելացնենք, գնացինք։ Դեռ լավ է ընթանում, հարգելի հեռուստադիտողներ, մնացած է, ինչպես ասում են, հիմա կհասկանանք, հավասարաչապ տարածում ենք, որպեսի գլորներ ստացվեն, գլոր բլիցներ։ Հիմա տեսնենք, առանց ձեթի տարբերակը աշխատում է, թե ոչ, հետո արդենք փորձարկենք ձեթով տարբերակը, ինչպես ասում են, ձեթով տարբերակը կա ու կա։ Այստեղ սկսում են այսպես փուչիկներ պայթել, իսկ սա լավ նշան է, ես լսել եմ, որ սա լավ նշան է, երբ այս փուչիկները բլբլթում են թավայի մեջ, սա նշանակում է, որ ստացված է խմոր կարելի ասել, այո, որովհետև բլիթ ենք պատրաստում, փուչիկները մեծանում են, մի հատ մոտիկ պլանով, տեսեք, հենց այս փուչիկների մասին է խոսքը, և կպայթեն, ու ես արդեն կորոշեմ, տեսնենք ստացվելու է, թե ոչ, հիմնականում, որպես կանոն, առաջինը չի ստացվում, և սա նորմալ է, չենք կտխրի, եթե շատ չստացվի, հիմա ինձ նաև երևի թե դանակ է անհրաժեշտ, որ ինձ օգնի, ահա, և նաև շատ կարևոր է, որպիսի ոչ, չի ստացվում, հարգելի հեռուստատեսներ, ես այդպես է գիտեի, որ չի ստացվելու, թե ստացվում է, մի հատ ասեք, ստացվում է, թե չի ստացվում, այ, ես իշտ տանջանք ես որոշեցի այսօր անել, չէ, այսպես չպետք է լինի, պետք է մի փոքր ձիթայուղ ձեզ ցանկացած ավելացնել ներքևի հատվածում, չէ, սա շատ մեծ դժվարությամբ է առանձնանում, իսկ սա արդեն մեզ հուշում է, որ դուրս արիր, ահա, ահա, էլի ոչ ինչ, նենց չի, որ շատ վատ է, բայց լավ էլ չէ, ամեն դեպքում ես մի փոքր ձեթ անելու եմ,
Հիմա առաջինը թող պատրաստ լինի, տեղափոխենք ափսեի մեջ ու կշարունակենք։ Այս ընթացքում որևէ այլ գործողություն անել պետք չէ, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև բլիցները շատ արագ կարող են կպչել, վառվել եւ այլն, այնպես որ բոլոր գործողությունները մի կողմ ենք թողնում եւ միայն կենտրոնանում ենք բլիցների պատրաստման վրա։ Ահա։ Բավական է։ Տեղափոխեմ այստեղ եւ որպես կանոն, երբ տանը պատրաստում ենք բլիցներ, այս առաջին չստացվածները ընտանիքի անդամները մեծ հաճիկով ուտում են։ Հիմա ես, քանի որ դեռ մեծ հույսեր չունեմ, որ երկրորդը ստացվելու է, դեռ չեմ առաջարկի որևէ մեկին սա ուտել, այնպես որ կփորձենք ամեն ինչ անել, մնացածը լավ ստացվի, նոր արդեն այդ չստացվածները այսպես կհանենք ասպարեզից։ Մի փոքր ձեթ, ահա, սա երևի թե շատ է, երբ որ տեսնում ենք ձեթը շատ է լինում, խոհանոցային անձեռոցիկի օգնությամբ կարող ենք պակասեցնել ամեն դեպքում եւ քիչ-քիչ նորից ավելացնել։ Սա շատ է։ Ահա։ Թողնենք տեսնենք ինչ է ստացվում ձեթով տարբերակով։ Նորից շատ լավ ընթացքում պարբերաբար խառնեք եւ մեկ շերեփը բավական է լինում։ Ահա։ Ստացվիր այս անգամ գոնե սիրելի բլիթ։ Մենք կոլաբության տակից դուրս կգանք, ինչպես ասում են։ Մեզ համեղ եւ գեղեցիկ բլիթներ են անհրաժեշտ։ Մի փոքր էլ, եթե նույնիսկ կտեսքա, այնքան է ձեզ դուր չկա, ինչպես որ առաջինի տեսքը ինձ դուր չեկավ, միևնույն է, այնտեղ համեղությունները ավելացնելով եւ հետաքրքիր ձևով մատուցելով շատ լավն է եւ շատ համեղ է ստացվելու, այնպես որ չենք հուսահատվում, չենք տխրում, շարունակում ենք գործընթացը։ Եթե ստացվի այսօր պատրաստել բլիթները, իհարկե սիրով լուսանկարելու եմ, տեղադրելու եմ մեր սոցիալական էջերում։ Ձեզ կմնա միայն առաջին ծրագիր՝ հայատար հավաքել, հավանություն տալ մեր էջերին եւ իհարկե արդեն բաղադրատոմս այնտեղ տեղադրված կլինի։ Եվս մեկ անգամ բարի լույս, բարի առավոտ բոլոր մեր հեռուստադիտողներին, Երևանում բնակվող մեր հեռուստադիտողներին, մարզերում բնակվող մեր հեռուստադիտողներին։ Իդեպ հեռուստատեսության աշխատակիցները հատկապես դրա մասին կիմանան, որ կա ռեյտինգային աղյուսակ, թե հիմնականում որ հաղորդումներն են ավելի շատ դիտվում, որ հեռուստաալիքներն են ավելի շատ դիտվում, եւ հենց ռեյտինգային ցուցակը արդեն հրապարակված էր հեռուստաալիքների եւ տեսնում եք, որ ATV-ին լավագույն հնգյակում էլ չասեմ, որովհետեւ երկրորդ տեղում էր։ Մի շատ ուրախ ենք այս առիթով, շատ երկար խոսեցի։ Ահա, ձեթը պետք անել ընդամենը, հարգելի հեռուստատեսողներ, որպեսզի այսպիսի հեշտ պտտենք եւ ստացվի։ Մի խոսքով, դիտում ենք ATV-ի բոլոր ծրագրերը, հեռուստասերիալները, հաղորդումները շատ հետաքրքիր են եւ սա ապացուցված է արդեն փաստերով։ Իդեպ նաեւ առավոտյան ծրագրի հետ կապված կա ռեյտինգային ցուցակ, թե հիմնականում մարզերի, մեր որ մարզերում են ավելի շատ դիտում, որ քաղաքներում մարզերի, եւ ամենաշատ դիտելույթը այս պահին Գյումրիում եւ Վանաձորում է։ Շատ շնորհակալ ենք ձեզ, մեր շատ սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք սիրով ձեզ, մեր շատ սիրելի գյումրեցիներ, Վանաձորում բնակվող մեր հայրենակիցներ եւ ընդհանրապես բոլոր մարզերում, բոլոր մարզերի քաղաքներում ու գյուղերում Հայաստանի բնակվող մեր շատ սիրելի հայրենակիցներ, մենք ձեզ շատ սիրում ենք եւ շատ շնորհակալ ենք ձեր առավոտը մեզ հետ կիսելու համար։ Ահա, այսպիսի հետաքրքիր եւ ուրախալի ինֆորմացիա կիսվելուց հետո տեղափոխում ենք արդեն ստացված բլիթը։ Ընդամենը պետք է մի փոքր ձեթ անել, դիմել ձեթի օգնությանը եւ վերջ ամեն ինչ հրաշալի է, ամեն ինչ ստացվում է։ Այս պահին եւս մեկ շերեփ գնացինք։ Օպա, եւ շատ արագ-արագ շարժումներով, ես հիշում եմ մայրիկս էր այսպես արագ-արագ շարժում։ Ահա։ Վերջ դնում ենք կրակին, սպասում ենք իսկ այս պահին գովածներ եթերում, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում առաջին ծրագիրը։ Ես վայելում եմ սուրճս, քանի որ առավոտյան չեմ հասցրել, հարգելի հեռուստատիտողներ, այնպես որ միասին կարող ենք սրճել, թեյել, ինչպես որ ցանկանում եք, եւ իհարկե պատրաստել։ Ինչպես արդեն նկատեցիք, ես այս ընթացքում երբ գովածդ էր, երբ լուրեր էր, փորձեցի վերջնական տեսքի բերեր բլիթները, որոնք այսօր պատրաստում ենք, եւ եւս մեկ անգամ կարող եմ հիշեցնել բաղադրատոմսը բոլոր այն հեռուստադիտողների համար, ովքեր ինչ-ինչ պատճառներով հենց սկզբից չեն կարողացել միանալ մեզ։ Փաստորեն խմորի պատրաստման համար մեզ անհրաժեշտ եղավ ընդամենը 2 ձու,
մեկ թեյի գտալից քիչ, աղ, նույն չափով նաև ձետ, այդտեղ նաև ավելացրեցի կաթ, մեկ բաժակ կաթ, մեկ բաժակ ջուր և մեկ բաժակ ալյուր, այսքանը շատ լավ խառնելուց հետո փորձեցինք պատրաստել բլիթները։ Ինչպես սովորաբար, առաջինը այնքան էլ հաջող չստացվեց, բայց սա նաև իմ մեղավորությունն էր, այսինքն ոչ թե մեղավորություն, այլ ցանկանում էի փորձարկում անել, պետք է թավան ձեթով այսպես պատել մի փոքր, թե ոչ, առաջինը առանց ձեթի էր և լավ չստացվեց և հասկացանք, որ պետք է մի փոքր թեկուս խոհանոցային թղթի օգնությամբ ձեթ անել և այս դեպքում շատ ավելի հեշտ, շատ ավելի լավ և արագ ստացվեց պատրաստել բլիթները։ Այսօր ես որոշել եմ քաղցր բլիթներ պատրաստել, դու կարող եք այս բլիթները պատրաստել և ավելի մսային միջուկներ օգտագործել, իսկ այսօր ես որոշել եմ պատրաստել քաղցր, այնպես որ միրգ է ինձ անհրաժեշտ, այս դեպքում ես ընտրել եմ ելակ կիվի, գետնանուշի կարակ և ընկույս, նաև կաթնաշոր, կարող եք պատրաստել նույնը խտացրած կաթով, մեղրով, մուրաբաններով, մի խոսքով այն ամենով, ինչ որ ձեր մտքով անցնում է։ Հիմա ինչ ենք անում, հիմա, ինչպես ասում են, թևքերը ծալում ենք և սկսում կտրատել ընկույզը, ահա, ուղակի քառակուսիներով կտրատում ենք ընկույզը, որև է բարդ բան չկա, ընկույզը գետնանուշի կարակի հետ միասին է շատ համեղ ստացվում, այնպես որ հենց այս միջուկն ենք պատրաստելու, տարբեր միջուկներ կանենք, մեկը կանենք ելակով, մեկը կանենք կիվիով, եթե դուք տանու ունեք խտացրած կաթ, անպայման փորձեք նաև խտացրած կաթով, որովհետև խտացրած կաթով էլ շատ համեղ է ստացվում, այնպես որ ինչ ձեր մտքով անցնում է, իմպրովիզ արեք, հարգելի հեռուստադիտողներ և վայելեք, եթե քաղցրեք պատրաստում բլիթները, վայելեք սուրճի և կամ թեյի հետ միասին, եթե պատրաստում եք, չգիտեմ, մսային, կարող է լինել շատ լավ նախաճաշ, ինչու ոչ նաև ճաշ, ահա, մի փոքր էլ կտրատեմ ընկույս և կարծես թե բավական կլինի, այսօր դեռ ունենք հյուր, հուսով եմ առաջին հյուրին մեր հավանեցիք, ծրույցը հավանեցիք, որովհետև երբ ինձ հյուրերի ցուցակն ուղարկում եմ մեր շատ սիրելի ադմինիստրատորը, ես սկսում եմ ուսումնասիրել հյուրին, այս անգամ ուսումնասիրելիս հասկացա, որ ինչ-որ մի բան չեմ հասկանում, այսպես ասեմ, որովհետև այնքան շատ մասնագիտություններ ուներ, բժիշկ, նկարիչ, հեծանվորդ, մի խոսքով ուզում եք կապը հասկանալ և վերջի վերջո զրույցի ընթացքում հասկացա այդ կապը և նաև բարձրաձայնեցի։ Երկրորդ հյուրն էլի շատ հետաքրքիր երիտասարդ է, շատ վառ գույն մեր քաղաքում, այնպես որ շարունակեք հետևել մեզ, ոչ միայն կպատրաստենք բլիթները, վերջնական տեսքի կհասցնենք, այլ նաև կզրուցենք մեր մյուս հյուրի հետ և նորից, ինչպես յուրաքանչյուր հոր ինձ համար շատ արագ կանցնի նաև այսօրվա երկու ժամը։ Վերջը ընկույզը պատրաստ է, այս կողմ ենք տեղափոխում և կարող ենք այս նույն տախտակի վրա նաև արդեն կտրատել ելակները, նախ պոչային հատվածը հեռացնենք, որովհետև այն մեզ անհրաժեշտ չի լինելու և արդեն սկսում ենք այս հատվածն էլ հեռացնեմ, որովհետև ես չեմ սիրում այս կանաչավուն մասերը, քառակուսիներով նորից կտրատում ենք միրգը և հատապտուղը, նաև շատ մոշով, մորիով, ցանկացած հատապտղով էլի համեղ է ստացվում, կարող եք փորձել։ Չենք մոռանում, հարգելի հեռուստադիտողներ, որ մենք ունենք հնարավորություն հանգիստ տանը նստելու, աշխատավայրում հանգիստ նստելու և ցանկացած առաքումներ կազմակերպելու ցանկացած հասցե։ Ունենք այո այդ հնարավորությունը, այդ հնարավորությունը մեզ ընձեռել է մեր շատ սիրելի գործընկերը Glovan, որը դեռ մեկ տարի առաջ իր առջև խնդիր դրեց հայաստանյան շուկա, այսպես ասեմ, մուտք գործելուց, որ պետք է առաքումներ կազմակերպի առավելագույնը 30 րոպեների ընթացքում։ Այսօր
Pastoren Glovan իր արչև դրված խնդիրը հրաշալի հաղթահարելով գործում է ոչ միայն Երևանում, այլև Գյումրիում եւ Վանաձորում, այնպես որ հավելվածը ներբեռնում եք, շատ հեշտ է ձեր հեռախոսը, այսպան ես չեմ կարող ասել ձեզ մոտ App Store-ը թե ինչ տարբերակով եք ներբեռնում, պարզապես շատ հեշտ հանգիստ ներբեռնում եք, առաջին պատվերն անվճար է եւ եթե հրավիրում եք ձեր ընկերներին, ապա շատ ու շատ ակցիաներից եք կարողանում նաեւ օգտվել. Եվ նաև հարգելի հեռուստադիտողներ, չեմ զլանում անընդհատ ձեզ հիշեցնել, որ պետք է օրվա ընթացքում շատ ջուր օգտագործել, որովհետև այն շատ անհրաժեշտ է մեր օրգանիզմից։ Երբ որ ինձ ես էլ սկզբնական շրջանում շատ չէի կարողանում ջուր խմել, ինձ սննդաբանը ասաց, այ ինչպես բույսերն են պահանջում ջուր, որպեսզի լինեն առողջ, որպեսզի աճեն, այնպես էլ մարդը։ Եվ մենք ներկայացնում ենք Fit ջուրը, որը նախքան շշալությունն ասում է 6 տեսակի ֆիլտրացում։ Առողջությունը բարելավելու հետ մեկտեղ Fit ջուրը դրական է անդրադառնում գիշերային քնի վրա։ Առողջության գրավականն է ջրի ճիշտ չափաբաժինը, իր բաղադրիչների շնորհիվ Fit ջուրը ապահովում է ընտանիքի բոլոր անդամների իմունային համակարգի ամրապնդումը եւ բարելավում է առողջությունը։ Ահա, այսպիսի շատ հետաքրքիր եւ շատ առողջարար օգտակար հատկություններ ունի Fit ջուրը, կարող եք օգտվել հարգելի հեռուստադիտողներ եւ Black Fit-ի մասին էլ չմոռանանք, որը դետոքսը այսպես հատկություն ունի։ Եթե ունեք նմանատիպ օրեր, դետոքսի առողջ ապրելակերպ եք վարում, ապա փորձեք նաեւ այս տարբերակը, հաստատ չեք փոշմանելու։ Իսկ ես շարունակում եմ կտրատել ելակը մանր քառակուսիներով, որպեսզի վերջնական տեսքի բերեմ բլիթները։ Այսքան ելակը կարծես թե դեռևս բավական է, հիմա կանցնենք արդեն կիվիին։ Ես չգիտես ինչու հանեցի իմ ձեռնոցները, չէ, գիտեմ ինչու, ես հանեցի ձեռնոցները, որովհետև գնացի տաղավար հյուրի հետ զրուցելու եւ հետ գալուց արդեն մոռացա ձեռնոցները հագնեմ, բայց կարծում եմ կներեք ինձ, հարգելի հեռուստադիտողներ։ Այսպես էլ շատ գեղեցիկ է, չէ, հատկապես այս կարմիր լաքով եղունգների։ Այնպես որ շարունակեմ կեղևազրկել կիվին եւ նույն սկզբունքով շատ մանր կտրատել մեղր կամ մի փոքր շաքարավազ կավելացնենք, այսօր ինձ մոտ մեղր չկա, վերջացել է տան մեղրը, ինչ ասեմ, շաքարավազով մի փոքր կավելացնեմ, որպեսզի էլ ավելի համեղ եւ քաղցր լինի, իսկ եթե նորից առողջ ապրելակերպ եք վարում եւ ընդհանրապես ոչ մի գրամ շաքարավազ չեք օգտագործում, այս դեպքում կարող եք առանց շաքարավազ ուղղակի կաթնաշոր եւ միրգ, ահա, երկարավուն նախ կտրատեմ, հետո արդեն դարձնենք քառակուսիներ։ Կարծես թե քիչ-քիչ արդեն վերջնական տեսքը իմ աչքի առաջ համենայն դեպս նշմարվում է։ Հիմա կփորձենք ստանալ հետաքրքիր եւ համեղ բլիթները, որոնք անհրաժեշտ են կոնկրետ մեզ այսօր սուրճ խմելու համար։ Ահա, ինչ ենք անում հիմա։ Սուրճս մի կում ենք անում, ես եմ այսինքն անում մի կում, տեղափոխում եմ այս կողմ, ինձ անհրաժեշտ է եւս մեկ տախտակ, եւ ես հիմա կցուցադրեմ։ Պարզապես վերցնում ենք բլիթներից մեկը, դնում ենք տախտակի վրա, առաջինը կանենք օրինակ գետնանուշի կարակով, ավելացնում ենք գետնանուշի կարակը, այսպես շատ լավ տարածում ենք, այստեղ մի փոքր նեղվածք է, ես փորձեմ, սա ինձ այլևս անհրաժեշտ չէ, տեղափոխեմ, ահա, շարունակում ենք տարածել գտալի օգնությամբ կամ դանակի օգնությամբ, ինչպես որ ցանկանում եք, այսքանը կարծես թե բավական է, շատ էլ պետք չէ, այստեղ ավելացնում ենք արդեն կտրատած ընկույզը, ցանկացած ընկույզի տեսակ դուք կարող եք օգտագործել, հարգելի հեռուստադիտողներ, որը որ նախ ընտրում եք ընկույզը, եւ ինչպես սովորաբար բլիթներն են այսպես տեսքի բերվում, երկու կողմից
Այսպես ենք անում, փակում ենք, որպեսզի չթափվի եւ սկսում ենք ձևավորել բլիթները։ Վերջ, կարծես թե ստացված է, մեկ բլիթ արդեն ունենք, թողնում ենք տախտակի վրա, վերցնում ենք երկրորդը, այս մեկը ես հիմա կանեմ օրինակ կաթնաշորով, կաթնաշոր ենք վերցնում, նորից մի փոքր այսպես մանրացնելու տարբերակով դնում ենք, այստեղ ես ցանկանում եմ նաև ավելացնել մի փոքր շաքարավազ, հիմա սա կանեմ ելակով, ահա, նույնիսկ կարելի է խառնել ելակը կիվին, կարելի է չխառնել, ինչ անեմ, խառնեմ թե չխառնեմ, մի հատ շուտ ասեք, խառնեմ, լավ, հիմա կխառնենք նաև, կավելացնենք կիվին և մի փոքր շաքարավազ քիմքին ավելի հաճելի դարձնելու համար, նույն սկզբունքով երկու կողմից ծալում ենք և փորձում ստանալ բլիթի վերջնական տեսքը, ես միջուկը շատ-շատ լցրեցի, բայց դուք ավելի քիչ լցրեք, որպեսզի ավելի հեշտ լինի փաթաթելը։ Վերջ, հարգելի հեռուստադիտողներ, ես հիմա այս ընթացքում կփորձեմ մնացածը իմի բերել, տեսքի բերել և վերջնական արդյունքը ձեզ ցուցադրել, իսկ այս պահին առաջարկում եմ ինչ դիտենք, գովազդ դիտենք, թե տեսահոլովակ դիտենք, ասեք, շուտ ասեք, որը դիտենք։ Այո, ես լսեցի ձեզ, հարգելի հեռուստադիտող, դիտենք տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք և կշարունակենք առաջին ծրագիրը։